Սա դրանք է տեղի ունեցել, որովհետեւ այս վերջի օրերս որ նայում եմ, ինչ հարցազրույցներ են տվել իրանք, ասում են դա եղել է կազմակերպված, Ռուսաստանի կազմակերպված սադրանք ա եղել եւ այլն եւ այլն, հայհոյանք ա տվել ընտանիքի անդամներ, տարբեր ձևի այդ մեդիա հարթակում ինչ չասես, ասում, ասին, երբ որ այն ժամանակ եւ մի հատ հայհոյանք վիրավորական խոսք չի եղել, հենց սադրանքը իրանց կողմից ա եղել, ու նայում եմ իրանց հարցազրույցը, թաղապետը ասում է, ես միտումնավոր եմ զանգել։ Այսինքն ու ինչ ասել եմ, լավ եմ արել, որ ասել եմ։ Ու խրախուսում հեսա որ այդ հատվածը միացնեմ, որ մեզ դիտողներն էլ տեսնեն, հասկանան ինչին է վերաբերում, ավելի պարզ լինի։ Այստեղ որ պահես, որ լսվի։ Այո, միտումնավոր եմ զանգել իրենց։ Ես այո, միտումնավոր եմ զանգել իրենց։ Ես այո, միտում։ Այսինքն թաղապետը, որ առաջի անգամ զանգել է, միտումնավոր է զանգել։ Ու միտումնավոր քֆուր ա տվել։